Վեմ ձայնադարան Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ենք ներկայացնում ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։ Սիրելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի եթերում են արժանապատիվ տեր Գրիգոր Քահանա Հովհաննիսյանը եւ Արաս Արկավագ Նալչաջյանը։ Այսօրվա մեր զրույցը Քրիստոսի համբարձման եւ երկրորդ ծաղկազարդի մասին է։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, մեր հաղորդաշարը արդեն առիթ ունեցել է անդրադառնալու Քրիստոսի համբարձման խորհրդավոր եւ մեծ իրողությանը եւ պարզաբանելու դրան վերաբերող հանգամանքներից մի քանիսը։ Ինչու՞մ եք դուք տեսնում Սուրբ համբարձման կարևորությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսի հրաշալի սքանչելի համբարձումը, որ տեղի ունեցավ իր հարությունից 40 օրեր հետո, լրումն է Քրիստոսի փրկագործական ամբողջ տնօրենության, այն առաքելության, որ Աստված կատարեց երկրի վրա, ծնվեց, մկրտվեց, ապրեց, քարոզեց, ավետարանեց, չարչարվեց, խաչվեց, թաղվեց, հարություն առավ, եւ համբարձումով այս ամենը ավարտվեց եւ Տերը երկրից տեղափոխվեց երկինք եւ բազմեց իր փառքի մեջ Հոր Աստծո աջ կողմում։ Այստեղ շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում շեշտել ես, որ Քրիստոս համբարձումով մարդկային բնությունը տարավ, մտցրեց երկնքի արքայության։ Եվ սրա մեջ մեծ խորհուրդ կա, այսինքն մեռած Ադամին, ընկած Ադամին, կորուսյալ ոչխարին Տերը գտավ, բժշկեց, առավ իր ուսերի վրա եւ տարավ այն հանգրվանը, որ Աստված ի սկզբանե պատրաստել էր մարդու համար, այսինքն մտցրեց երկնային արքայություն։ Մարդկային մարմնով Տերը բազմեց Հոր Աստծո աջ կողմում, ինչպես հրեշտակներն էլ համբարձման դրվագում ավետեցին առաքյալներին, որ այդ նույն մարմնով, որով բարձրացավ երկինք, նորից պիտի գա, իր երկրորդ գալուստը պիտի լինի, պիտի գա, սակայն այս անգամ աստվածային իր փառքով հրեշտակների բյուրավոր բանակների ուղեկցությամբ դատելու ողջերին եւ մեռածներին եւ ամեն մեկին ըստ իր գործերի հատուցելու հավիտենականության մեջ։ Տեր Հայր, համաձայն ժողովրդական սովորության մեր հայրենակիցները ամեն տարի համբարձման օրը ուխտի են գնում Արայի լեռան լանջին գտնվող Ծաղկևանք կոչվող սրբավայրը, որ հայտնի է նաև Սրբուհի Վարվարայի անունով։ Ինչ սրբավայր է սա, ինչ է հայտնի մեզ դրա մասին։ Այո, Արայի լեռան լանջին մի վիմախորշ մատուռ կա, որը Սուրբ Վարվարայի անվան հետ է կապված։ Սրբուհի Վարվարան մեր եկեղեցու տոնելի սրբերից է, որի հիշատակը մենք կատարում ենք աշնանը, խաչվերացի տոնից հետո։ Եվ իր վարքը պատմում է, որ ինքը հեթանոս ծնողների զավակ լինելով, բարեպաշտ եւ քրիստոնյա մի երիտասարդ կույս էր, որը իր հավատքի համար ի վերջո իր հոր կողմից, իր հոր ձեռքով նահատակվեց։ Այս ամենը տեղի ունեցավ Հունաստանում, սակայն ժողովրդական ավանդությամբ այս Արայի լեռան լանջի սրբավայրը կապված է իր անվան հետ, նույնիսկ այնտեղ մի տապան կա, որ ժողովրդի մեջ տարբեր այսպես տեսակետներ, կարծիքներով, ոմանք ասում են Սրբուհու գերեզմանն է, ոմանք ասում են այնտեղ իր մասունքներից կան։ Իհարկե այս ամենը ճշտված չի, ես չգիտեմ, թե որն է սրանցից ավելի ստույգը, համենայն դեպս այս սրբավայրը կապված է իր անվան հետ եւ հետաքրքիր է, որ այս վիմախորշ մատուռի ներսում քարերից ամբողջ ժայռերից ջուր է հոսում եւ ժողովրդական ավանդությունն ասում է, որ սրանք Վարվարայի արցունքներն են, որը նաեւ բժշկելու հրաշքն է գործում, այսինքն բժշկարար զորություն ունի, հավատքով մերձեցողները այս ջրից օգտվելով իրենց հիվանդ ցաված տեղերին քսելով բժշկություն եւ աստվածային ողորմություն են գտնում։ Հատկապես ասում են, որ այս ջուրը օգտակար է աչքերի տկարություն տեսողական խնդիրներ ունեցողների համար։ Իհարկե, այս ամենը կախված է մարդու հավատքից եւ առ Աստված իր
կատարած աղոթքից Աստծո ողորմությունը։ Եվ այս ավանդությունը իրապես մեր ժողովրդի մեջ կա, ամեն տարի համբարձման տոնին ուխտի գնալ այս սրբավայրը, ծաղկևանք, եւ ասում են, թե այստեղի նաև արտաքին բնությունն է նման այն տեղին, ուր որ նահատակվեց Վարվառան, որովհետև այդ իր վարքի մեջ կա, որ հովիվը, որը մատնեց Վարվառային, հեթանոսների ձեռքի, իր հոր ձեռքը, որի արդյունքում սրբուին նահատակվեց, ասում է իր ոչխարների հետ քարացավ։ Եվ այստեղի այդ քարաժայռերը ծաղկևանքի, այս Արայի լեռան լանջերի քարաժայռերի մեջ շատ նմանություն կա հովի իր ոչխարների հետ, եւ այսպես երևի այս ամենը առիթ են հանդիսացել կամ ինչ-ինչ պատճառներ են եղել, որպիսի այս սրբավայրը, այս տեղը, այս ամենը կապվի սրբուի Վարվառայի անվան հետ։ Դրանք անշուշտ ժողովրդական ավանդություններ եւ զրույցներ են Տեր-հայր։ Իսկ արդյոք կապ կա ծաղկավանքի եւ ծաղկազարդի, երկրորդ ծաղկազարդի միջև, որը մենք տոնում ենք Սուրբ Համբարձմանը անմիջապես հաջորդող կիրակի օրը։ Ասել, որ ստույգ որևէ կապ կա, դժվար է, իհարկե մենք կարող ենք խորհրդավոր կապ դնել դրանց մեջ, որովհետև ծաղկազարդը մենք արդեն գիտենք, որ Քրիստոսի այդ հրաշափառ մուտքն էր Երուսաղեմ, նաև երկրորդ ծաղկազարդը մեր Տիրոջ մուտքը վերին Երուսաղեմ, երկնային Երուսաղեմ, եւ այս ամենը ուրախություն, ցնծություն է, եւ բնական է այս մայիսյան օրերին, երբ ուխտի են գնում ուխտավորները դեպի ծաղկևանք, այս ամբողջ տարածքը հրաշագեղ սքանչելի փեշերը Արայի լեռան ծածկված են լինում առատ կանաչով եւ երբ նրանք ծաղիկներով, եւ այս զուգահեռ այս նմանությունը կարող ենք տանել, այսինքն բնության գեղեցկությունը, այդ զարթոնքը գարնանային, այս հիասքանչ աստվածաստեղծ բնապատկերը եւ մեր Տիրոջ հրաշալի մուտքը դեպի Երուսաղեմ։ Ամեն բան Աստծո փառքն է պատմում մեզ։ Արդեն ասացինք նաև երկրորդ ծաղկազարդի մասին, որ մեր Տիրոջ մուտքն էր վերին Երուսաղեմ, երկնային արքայություն, եւ սա էլ անմիջական իր կապն ունի համբարձման հետ, եւ այս կապը, այս իրողության մասին մեզ հայտնում է մեր եկեղեցու ավանդությունը կապված Գրիգոր Լուսավորչի խոր վիրապում գտնվելու հետ։ Այս ավանդությունը արդեն հիմնարար լուրջ փաստված ավանդություն է, որ մեզ հասել է Գրիգոր Լուսավորչից, ուրեմն մեր Սուրբ Հայրը, երբ խոր վիրապում իր այդ երկարատև բանտարկության մեջ էր գտնվում, ուրեմն ավանդությունը մեզ պատմում է, որ նրան սպասավորում էին վիրապի մեջ հրեշտակները, Աստծո կողմից առաքված հրեշտակներ, որոնք 4-րդ դասի հրեշտակներ էին, այսինքն սրանք իշխանությունների դասին էին պատկանում հրեշտակների։ Եվ ավանդությունն ասում է, որ համբարձումից հետո 4-րդ օրը հրեշտակները չեն գալիս Գրիգոր Լուսավորչի մոտ իրեն մխիթարելու, սփոփելու եւ իր հետ զրուցելու համար։ Եվ երբ հաջորդ օրը հրեշտակը գալիս է, Գրիգոր Լուսավորիչը չգալու պատճառն է հարցնում հրեշտակին, եւ հրեշտակն ասում է, որ այսօր մեր դասի տոնի օրն էր, մեր դասի տոնախմբության օրն էր, որովհետև Քրիստոս իր համբարձումից հետո, երբ երկինք էր վերանում, 9 օրեր հերթակայությամբ եղավ հրեշտակների 9 դասերի մոտ, հյուրընկալվեց 9 դասերից եւ նրանց ուրախության ավետիս տվեց, որ մարդկության փրկությունը, ընկած Ադամի կանգնումը հաջողվեց, հաղթանակը տոնվեց եւ այլևս տրտմելու, տխրելու հարկը չկա, ցնծություն եւ ուրախություն է։ Եվ այսպես դաս առ դաս անցնելով Տերը 4-րդ օրը գտնվում էր 4-րդ դասի հրեշտակների մոտ եւ հրեշտակն ասաց, որ ամեն տարի այդ օրը մեր դասի տոնախմբության օրն է, այդ էր պատճառը, որ ես չեմ եկել։ Ուրեմն այս ավանդության հետ է կապված մեր երկրորդ ծաղկազարդը, որ մեր Տերը մտավ երկնքի արքայություն, այսինքն համբարձումից հետո Տերը անցնելով հրեշտակների դասերով
9 օրեր անցնելով 9 դասերի հետ 10-րդ օրը բազմեց Հայր Աստծո աջ կողմում եւ Սուրբ Հոգին առաքեց մարդկությանը իր խոստման համաձայն մխիթարիչը ուղարկեց, որպիսի մարդիկ արդեն իրենց ներսում ունենալով Աստծո սուրբ ներկայությունը կարողանան ընթանալով Քրիստոսի բերած ճանապարհով իր նշած ուղով մտնեն երկնային արքայություն եւ վաստակեն հավիտենական կյանքը եւ աստվածային սուրբ ներկայությունը։ Այս ասվածի հիման վրա թերևս հասկանալի է Տեր Հայր, թե ինչու այս 10 օրերի ընթացքում 3 մեծ կրոնական տոներ տոնում է մեր եկեղեցին՝ Սուրբ Համբարձումը, Երկրորդ Ծաղկազարդը եւ Սուրբ Հոգու գալուստը։ Այո, իսկապես, Համբարձումը, Երկրորդ Ծաղկազարդը եւ Հոգեգալուստը, Սուրբ Հոգու գալստյան տոնը, սրանք այս 10 օրերի շրջանի մեջ ընկած, ուրեմն տրամաբանորեն իրար հաջորդող եւ իրար լրացնող ի վերջո Սուրբ Հոգու գալստյամբ ամեն ինչ իր լրումին կատարելությանը հասցնող այս տոների շղթան է եւ տերունական տնորենությունների շղթան է, որով մարդկությանը ամեն ինչ տրվեց իր փրկagorտությունը ապահովելու համար։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը Սուրբ Համբարձում եւ Երկրորդ Ծաղկազարդ թեմայով։ Սիրելի ունկնդիրներ, իմ զրուցակիցն էր արժանապատիվ Տեր Գրիգոր Քահանա Հովհաննիսյանը։ Օրհնեցեք Տեր Հայր։ Մաղթում եմ մեր բոլոր ռադիոլսողներին եւ մեր ողջ ժողովրդին արժանի լինեն այն համբարձման օրհնություններին, որը Տերը շնորհեց մեզ, այսինքն այդ Տիրոջ բացած ճանապարհով բոլորս արժանի լինենք երկնքի արքայության եւ մեր Հայր Աստծո աչում բազմելու եւ դրա համար, որպիսի դրան հասնենք, թող Սուրբ Հոգու գալստյան ամենքս զորանանք, լցվենք Սուրբ Հոգու շնորհներով եւ մեր ընթացքը ապրենք արժանանալու համար լույս արքայությանը։ Աստված օրհնի։ Հարգելի ունկնդիրներ, Վեմ ռադիոկայանի ֆոնդից ձեզ ներկայացրինք ձայնագրություն հոգևոր զրույցներ հաղորդաշարից։